շատ լավ գյուղը համարել, գյուղում էլ որ աշխատել է, ամեն ինչ էլ արված է, ինչ որ պետն է, էլի։ Շատ լավ վարչապետ է, ինչ է, էլի որ, գոհ ենք, ինչ է, գոհ ենք, գոհ։ Օրինակ մի քանի դրական գործեր կասեք, որ ինքն է արել։ Դրական գործ, ինչ գիտեմ ինչ ասեմ դրականում։ Դե որ գոհ եք, ուրեմն դրական բան։ Պրտավ գնաց։ Հովիկ Աբրահամյանի կառավարության մասին է, ձեր գնահատականը։ Հովիկ Աբրահամյանի մասին եկել եք Մխչյան գյուղում հարցնեք։ Բոլորն էլ դրական պետք է պատասխանեն, չէ՞։ Դուք մինչև ստեգալը դրա պատասխանը գիտեք արդեն։ Դուք ձեր հարցը ձեր համագյուղացինը պարտադիր պիտի լավ արտահայտեք։ Չէ, որտեվ իրան լավն են տեսել, լավը պետք է ասեն։ Օրինակ ինչ եք տեսա մի քանի։ Ամեն ինչն էլ լավ արել այդ մարդը, ամեն ինչը։ Ամեն ինչն էլ լավ էր ծրագրերով, իր ամեն ինչով։ Իսկ մյուս վարչապետը լավ էր, հա, Տիգրան Սարգսյանը։ Լավ էր։ Իսկ ո՞վ ինչ արել։ Մի հատ ասեք, ո՞վ ինչ է արել։ Գնացեք մի հատ ուրիշից հարցեք, ի՞նչ ո՞վ գործերը արել։ Ենա ցնարել փախտում են ժողովուրդը, Հայաստանից փախտում են։ Ո՞վ է արել։ Նախկին կառավարությունը։ Երացանցել է, ի՞նչ անում։ Մենք իրան գիտենք, մեր գյուղի մարդա, շատ լավ մարդա։ Ինչի՞ց ես գոհ, եթե այս աշխատանքը քո չի գնահատվում, քո երկրի մեջ դու տանջում ես ու արդյունք չունի, դրա գոհը ո՞րն է։ Որ այսօր հենց հասարակ ջուր չունես, որ դու ջրես։ Ինչ վերաբերում է, որպես իրան մարդ տեսակ, ինքը լավ մարդ է, որպես ղեկավար ես չեմ կարա ասեմ։ Ես Հովիկ Աբրահամյանից ոչ բան չեմ տեսել, ճիշտ եմ ասում։ Որպես լավ վարչապետ ես կուզեմ անգամ լինի Սերժ Սարգսյանի տեղը։ Այսօր Հովիկ Աբրահամյանը հրաժարական է տվել, ձեր գնահատականն եմ ուզում նրա կառավարությանը եւ իրեն որպես վարչապետին։ Շատ լավ է արել, շատ ճիշտ է այդ ամեն ինչը։ Բաղուց պիտի տար հրաժարական։ Թո հրաժարական տա, իմ կարծիք հետ է, ավելը։ Գումարերիների տեղերը փոխելուց գումարը չի փոխում։ Երևի սիստեմը պետք է փոխվի, մի հատ մարդավարի նամուսով ես ինչ են արել մեզ։ Վերցնենք 5 բալ, ես կտամ 3 պլուս 4 մինուս։ Դա լավ նորություն է իհարկե։ Բոլորին կարող եմ ողջունել։ Ոչ թե հրաժարական, պետք է քրեական գործ հարուցեն նրան դատեն։ Ես չի ասի, որ մի հոյակապ աշխատանք կկատարվի։ Երևի իր ուժերից վեր է եղել։ Ուրեմն տինես մարդ աշխատի, որ երևի կարողանա ինչ-որ արդյունքի հասնել։ Կամակատար է եղել, ինքնուրույն չի կարողացել գործել։ Լավ կազմակերպիչ էր, բայց հայ ժողովրդի համար, ասենք, լավ է եղել, չեմ կարող։ Ես ոչ մեկի ժամանակ ոչ փոփոխություն չեմ տեսել, ինչպես նաև իրեն։ Ոչ մի տնտեսական զարգացում, ոչ մի առաջընթաց։ Ձեր կարծիքով դրական կանրադառնա իր հրաժարականը Հայաստան տնտեսության եւ ընդհանրապես ներքաղաքական կյանքի վրա։ Դա անձի խնդիր չի։ Դա իմ կարծիքով դա անձի խնդիր չէ։ Պետք է ընդհանուր ամբողջ բարեփոխումները լինեն, որպեսզի փոփոխությունը նկատվի։